Մարկինան նա կնշեք, թե ինչպիսի ինչպիսի տղա էր ձեր տղան, ինչ երազանքներ ուներ, ինչ հիշողություններ ունեք նրա հետ կապված, հիմա որ կցանկանայի կիսվեր մեզ հետ։ Ինքը շատ ազնիվ էր, երբեք անարդարությունը չէր հանդուրժում, շատ ընկերաս էր, ընկերոջ համար ամեն ինչ կաներ, ամեն ինչ կողքինի համար, անգամ կարող է մեկ ուրիշի սխալը իրա վրա վերցներ, մենակ թե մեկը ընկերոջը ոչ մի բան չասեին։ Պատերազմի օրերին զանգեց հրաժեշտ տալու մտքով, մենք չհասկացանք, ես չհասկացա ճիշտ ասած, որ զանգել էր հրաժեշտ տալու, զանգեց տղաների համարները ուզեց, հետո արդեն հետո սեպտեմբերին ասեց, որ զանգել էր հրաժեշտ տալու, որովհետև այնպիսի իրավիճակ էր, որ կարծում էին վերջ, եթե չեմ սխալվում, այն օրն ա եղել, երբ որ բարձրաստիճան զինվորականներին վերացրել էին մերոնք, ասեց ամենա տարօրինակ զգացումը, որ ունեցել եմ, այդ երբ որ ինձ ասել են Հայկո, պիտի կրակենք, ու ես հասկացա, որ այս անգամ սա ուսումնական կրակելու բան չի, այստեղ ես պիտի կրակեմ, ու ես հետևանքը գիտեի, ինչ պատկերացրեցի, ինչ ա լինելու, մի երկու րոպե ես անշարժ կանգնել եմ, հետո ասեցի Հայկո, ես հեքիաթ չի, հետո կմտածես դրա մասին, ինքս ինձ հավաքեցի, ասում ու անցա գործի, հետո արդեն ստերևույթին դա սովորական բան դարձավ իրա համար, շատ էր ուզում գնար, երբ որ Արցախյան ես պատերազմը սկսվեց, ասում էր սիրտս պայթում ա, Արյունը մեջ սիեռում ա, մենք ստեղ նստած ենք, տղաներին այնտեղ սպանում են, ոնց կարանք մենք այստեղ հանգիստ նստենք, այն դեպքում, երբ որ տղաներին վերացնում են այնտեղ, միջև մեզ, ես այստեղից չգնամ, այնտեղ կռիվը չի վերջանալու, ես պիտի գնամ, մենք պիտի այստեղից գնանք, իրանց ցույց տանք այն ինչ որ ստեղ ենք ցույց տվել հուլիսին, ասում են, բա դուք էլ եք կարևոր գործ անում, այդտեղ սահմանն եք պահում, ասում են, այստեղ նենց ենք մռմռացրել, որ էլ քտները չեն խոթի երբեք։ Վերջին անգամ երբ եք այս պատերազմի ժամանակ խոսել իր հետ և ինչ է ձեզ ասել, ինչ է փոխանցել։ Դեպքի օրն ենք խոսել, երևի մի ժամ, ժամ ու կես առաջ, ոչինչ, ուղղակի զանգից ասեց, այսօր շատ հոգնած ենք, մենք հետո իմացանք, որ բավականին ծանր առաջադրանք են ունեցել, 40 կիլոմետր տարածք են պահել այդ օրը, ասեց արդեն հանգստանալու, հիմա հանգիստ է, մի քիչ բան կանելու վերջացնենք, ուշ կզանգեմ, մի երկու բառով կխոսենք կամ կգրեմ։ 29-ի երեկոյան էր, ես եկեղեցուց տուն էի գնում այդ օրը, ճանապարհին զանգեց, ժամն եմ անգամ հիշում, 6:20 պակաս, հետո սպասեցինք, որ երեկոյան կգրի գոնե մի բան, որովհետև մենք այդպես էինք պայմանավորվել, որ անգամ դատարկ SMS ինքը գոնե ուղարկի, որ իմանանք իր հետ ամեն ինչ կարգին է։ Իսկ ինչպիսին էր իր խոսքի տրամադրությունը, ինչպիսին էր, ինչ էիք դուք զգում։ Չէ, գիտեք, վախ իրա մեջ ընդհանրապես չկար, Հուլիսյան դեպքի, ինքը ընդհանրապես միշտ ռիսկի գնացող է, այդ բնավորությամբ այդպիսին ա եղել, վախ տղաների հետ էլ խոսելիս տղաներն էլ ասացին, որ ինքը ոչ մի բան վախի նշուլ ցույց չէր տալիս, երբեք իրա ձայնը երբեք ընկած չէր լինում, առավ մաքսիմում եթե ձայնից ինչ-որ բան զգայինք, այդ ուրեմն մի անգամ եղավ այդպես գլուխներ ցավում, ասեց ես հասկացանք, որ հաց չեն կերել, ասեցին չէ, հաց չեք կերել, ասեց ով ա գժվել ստեղ հաց բերի, բայց ընկճվում էր մենակ այն ժամանակ, երբ որ նահանջի հրաման էին տալիս ու հետ պիտի գնային, հետ քաշվեին դիրքերից, անգամ երբ որ շրջափակման մեջ էին ընկնում, անգամ այդ ժամանակ չէր վախենում, այդ ես այնտեղ բնականաբար չեմ եղել, տղաներն էին պատմում, ինքը ոնց ասեմ, ինքը երևի շատ տղաներն էին իրանց հետ գրպանում, վերջին փամփուշտը պահել իրանց համար, ինքը ձեռքին մի դանակել էր պահում, միշտ բացած վիճակում, որ հանկարծ գերի չընկնի, իր համար այդ զինվորականը պիտի չհայտնվի այդ վիճակում։
այդ իր բանները էլի։ Իսկ ճանաչելով ձեր տղային, ըստ ձեզ, ինչ որը կլիներ նրա արձագանքը, երբ օրինակ նա իմանար պատերազմի նման ելքի մասին։ Վայ, այդ վախենում եմ անգամ պատկերացնեմ։ Ես լուրջ եմ ասում, որովհետև ինքը նման բան, ոնց որ մենք ենք հիմա տանը նստած խենթանում ու փորձում ինչ-որ մի բան անել, ես չգիտեմ, ինքը, ես չեմ կարողանում անգամ պատկերացնել, բայց սա ինքը հաստատ չէր կարողանալու հանդուրժեր, դա միանշանակ։ Հիմա շատ զինվորների, մահացած զինվորների ծնողներ կան, որոնք իշխանությունից, այսպես ասած, պատասխան են պահանջում, մինիմում հրաժարական տալ գնալ։ Դուք օրինակ ինչ պատասխաններ եք պահանջում այս իշխանությունից։ Ես շատ բան եմ պահանջում, շատ բան, բացի հրաժարականից, գիտեք, այն վիճակը, որում մենք հիմա հայտնվել ենք, սա ուղղակի անթույլատրելու անհանդուրժելի իրավիճակ է, ես չգիտեմ, այդքան զոհեր մենք նախ պիտի չունենայինք, որովհետև դեռ ռազմական հարցերի մեջ չեմ ուզում խորանամ, դա իմ ոլորտը չի, բայց այն, որ անպաշտպան են եղել երեխեքի մեծ մասը, ես մենակ իմ տղայի համար չեմ ասում, երեխեքը եղել են անպաշտպան օդից, երեխեքը խրամատներ են փորել իրանց մոտ եղած, չգիտեմ, դանակով, շտիկնոր, չգիտեմ, սենց ինչ-որ ձերքերով, ինչ-որ ձերքի տակ ինչ ընկելա, դա ես կարծում եմ, որ դա անթույլատրել է, դա խայտառակ բան ընդհանրապես, ես չափազանց ծայրանում եմ հիմա էլ, երբ որ նման ինչ-որ բաներ եմ տեսնում, այն, չգիտեմ, այդ հողերի հանձնումը, այդ երեխաների գերի ընկնելը ու դրանցով չզբաղվելը, այն, որ ոչ մի բան, բացի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, կարելի ասել գրեթե ոչ մի կառույց չի զբաղվում զոհված տղաների աճուրների հարցերով, գերիների հարցերով, այնպիսի տպավորություն է, ոնց որ զուգահեռ իրականության մեջ ենք ապրում, մարդիկ անում են իրանց գործ անկախ նրանից ինչ եղել է, իսկ այս մի կողմում էլ զուգահեռ մյուս ուրիշ իրականությունն է, որում մենք ենք ապրում, ես կարծում եմ նման բան չպիտի լիներ մեր հասարակության մեջ։